Այժմ ձայնը տրվում է Վճռաբեկ դատարանի դատավորի թեկնածու Արման Թովմասյանին։ Մինչև 20 րոպե, պարոն Թովմասյան։ Բարև ձեզ։ Ազգային ժողովի հարգարժան նախագահի տեղակալ, հարգելի պատգամավորներ, նշեմ, որ Հայաստանի Հանրապետության բարձրագույն դատական ասոցիացիայի Վճռաբեկ դատարանի դատավորի թեկնածուի կարգավիճակով հանդես գալն ինքնին բարձր պատիվ է։ Փորձեմ հնարավորինս հակիրճ ելույթով ներկայացնել իմ տեսլականը Վճռաբեկ դատարանի գործունեության արդյունավետության բարձրացման վերաբերյալ, ինչպես նաև հաշվի առնելով վարչական մասնագիտացման ոլորտում իմ 10 և ավելի տարիների ընթացքում ձեռք բերված փորձը, վերանել նաև վարչական արտադրատության ոլորտում առկա որոշ առանցքային խնդիրներ և ընդգծել դրանց լուծումը լուծմանը նպաստելու հարցում բարձրագույն դատական ասոցիացիայի գործառույթների կիրառման կարևորությունը։ Նախ կարևոր եմ համարում նշել, որ վերջերս տեղի ունեցած օրենսդրական փոփոխությունների արդյունքում Վճռաբեկ դատարանի վարչական պալատի ստեղծումը վարչական արդարադատության համակարգում անձի դատական պաշտպանության իրավունքի իրացման արդյունավետությունն ապահովելու ուղղված նշանակալի քայլ էր։ Վճռաբեկ դատարանի վարչական պալատն իր գործունեության բավական կարճ ժամանակահատվածում արդեն իսկ ձևավորել է ուղենիշային նախադեպային պրակտիկա մի շարք խնդրահարույց հարցերի շուրջ։ Այսօր կցանկանայի ձեր ուշադրությունը հրավիրել առավելապես ինստիտուցիոնալ բնույթի խնդիրներին, որոնց ճիշտ լուծումը թույլ կտա բարձրացնել վարչական արդարադատության համակարգի արդյունավետությունը Հայաստանի Հանրապետությունում։ Մեր օրերում շրջանառվող առաջին ու հիմնական խնդիրը դատական համակարգում մասնագիտացված դատարանների գերծանրաբեռնվածությունն է, ինչն էլ որոշ դեպքերում վարչական դատարանի հասցեին հնչող հիմնական քննադատության պատճառն է, այն է գործերի քննության ժամկետների տևողությունը։ Նշված խնդրի լուծման ուղղությամբ բազմաթիվ ծրագրեր են առաջարկվում և ներկայումս իրականացվում կապված դատավորների թվականակի ավելացման, գործերի քննության գրավոր ընթացակարգի ներդրման, նախքան դատարան դիմելը վարչական ակտերի վերադասության կարգով պարտադիր բողոքարկման ինստիտուտի և դատարանների ծանրաբեռնվածությունը նվազեցնելուն ուղղված այլ գործակազմերի կիրառման հետ, որը շատ ողջունելի է, հատկապես գրավոր ընթացակարգի ներդրման հետ կապված։ Սակայն կարծում եմ, որ պետք է նաև վարչական արդարադատության ոլորտում դատարանների գերծանրաբեռնվածության խնդիրը դիտարկել դրա առաջացումը պայմանավորող գործոնների վերանմամբ, որոնց վերացման ուղղությամբ ճիշտ քայլերի ձեռնարկումը իմ համոզմամբ կարող է իրական նպաստել խնդրի կարգավորմանը։ Այսպես, դատաիրավական բարեփոխումների ռազմավարական ծրագրերում առաջ քաշվող և ընդհանրապես հանրության լայն շրջանակներում քննարկող արմատական հիմնախնդիրներից մեկը դատական համակարգի նկատմամբ հասարակության վստահության բարձրացումն է։ Այս համատեքստում, սակայն, պետք է փաստել, որ պետական մարմինների և պաշտոնատար անձանց մոտ դատական համակարգի նկատմամբ վստահության բարձրացումը նույնքան առանցքային նշանակություն ունի դատական իշխանության և հատկապես վարչական արդարադատության համակարգի առջև ծառացած խնդիրների հաղթահարման համար։ Ասվածս փորձեմ հիմնավորել հենց վարչական դատարանի իրավասությանը վերապահված գործերի առանձնահատկությունների հաշվառմամբ։ Ինչպես գիտենք, վարչական դատարանին ընթացային հանրային իրավարաբերություններում ծագած վեճերի քննությունը, որպեսզի գործընթացում վարչական դատարանի հիմնական առաքելությունը վարչարարության և դրա արդյունքում հանդիսացող վարչական նորմատիվ կամ ռեալ ակտի իրավաչափության ստուգումն է, որի արդյունքում կայացվող գործնստեղության լուծող դատական ակտերում կարող են արձանագրվել ինչպես վարչական մարմինների կողմից թույլ տրված նյութաիրավական նորմերի խախտումներ, այնպես էլ վարչարարության իրականացման գործընթացին առնչվող ընթացակարգային խախտումներ։ Ընդ որում, այստեղ կարևոր եմ համարում ընդգծել, որ նույնանման փաստական հանգամանքներով քննվող տարբեր վարչական գործերով որոշակի իրավական հարցերի շուրջ ձևավորվում է երկարատև և կայուն պրակտիկա վարչական դատարանի և վերաքննիչ վարչական դատարանի կողմից կայացվող բազմաթիվ օրինական ուժի մեջ մտած դատական ակտերով, ինչը սակայն որևէ ազդեցություն չի ունենում վարչական մարմինների գործելակերպի վրա։ Մինչդեռ կարծում եմ, որ նույն հարցի կապակցությամբ վարչական արդարադատություն իրականացնող տարբեր ասյանների բազմաթիվ դատական ակտերը, որոնցով արձանագրված խախտումները վերաբերվում են վարչական մարմինի գործունեության կոնկրետ բնագավառում իրականացվող վարչարարության և դրա արդյունքում ընդունվող մեծականակ վարչական ակտերի ոչ իրավաչափությանը, ինքնին պետք է ազդակ լինել պետական մարմինների համար, որպեսզի այդ խախտումները քննարկման առարկա դարձնեն և գործնական քայլեր ձեռնարկվեն դրանց վերացման ուղղությամբ։ Պրակտիկան ցույց է տալիս, որ պետական մարմինները ոչ միայն շարունակում են իրենց վերապահված լիազորություններն իրականացնել, անտեսելով դատական ակտերով արձանագրված նմանաբնույթ խախտումները, այլև անարգ իրացնելով իրենց բողոքարկման իրավունքը, շարունակում են դատարաններին ծանրաբեռնել այնպիսի գործերի քննությամբ, որոնց վերաբերյալ առկա են կայուն դատական պրակտիկա և պետական մարմնի համար ևս ակնհայտ ու կանխատեսելի դատական ակտի վերանայման արդյունքում կայացվելիք ակտի բովանդակությունը։
Իմ համոզմամբ պետական մարմինների այդպիսի գործելակերպը բացի դատարաններին անարգից առնելուց, ի վերջո հանգեցնում է նաև պետական ռեսուրսների անտեղի վատման, քանի որ նմանաբնույթ բողոքները բավականին մեծ թիվ են կազմում։ Դրանք ներկայացնելու համար իրականացվում են նյութատեխնիկական ապահովման ուղղված ծախսեր, պետական տուրքերի գումարների վճարումներ, փոստային ծախսեր, որոշ գործերով պետական մարմինները կրում են նաև մյուս կողմի կրած դատական ծախսերի հատուցման պարտականությունը։ Նշված ծախսերը էականորեն կարող են կրճատվել, եթե վերջիններս արձագանքեն դատական ակտերով արձանագրված խախտումներին և միջոցներ ձեռնարկեն իրենց գործելակերպը դատական ակտերով նախանշված օրինականության պահանջներին համապատասխանեցնելու ուղղությամբ։ Չսպասելով բարձրագույն դատական ակտերի համապատասխան հարցի առնչությամբ նախադեպային որոշման կայացմանը։ Քանզի վճռաբեկ դատարանում բողոքների բարույթ ընդունման առանձնահատկության կարգի հաշվառման, բազմաթիվ գործերով վճռաբեկության կարգով քննություն կարող է առհասարակ չիրականացվել, իսկ իրականացման դեպքում դատավարական գործընթացը կարող է երկար ժամանակ տևել։ Այնուհանդերձ կարծում եմ, որ վարչական արդարադատության ոլորտում դատարանների գերծանրաբեռնվածության խնդրի կարգավորմանը նպաստելու հարցում վճռորոշ դերակատարություն ունի նաև վճռաբեկ դատարանը։ Հատկապես օրենքի միատեսակ կիրառության ապահովման իր գործառույթը ճիշտ և ժամանակին իրագործելու տեսանկյունից, քանզի ոչ բոլոր հարցերի շուրջ է, որ դատական պրակտիկան ընդհանում է մեկ ուղղությամբ, և այդ պարագայում առաջնահերթ նշանակություն պետք է տրվի այն իրավական խնդիրների մասով միատեսակ պրակտիկայի ձևավորելուն, որոնց կապակցությամբ ծագող վճռերը դատարանի ծանրաբեռնվածության էական մասն են կազմում, և դրանց վերաբերյալ վճռաբեկ դատարանի դիրքորոշումը կարող է ելակետային լինել բազմաթիվ գործերով ոչ միայն դատարանների, այլ նաև վարչական մարմինների համար։ Կարևորելով այն, որ վճռաբեկ դատարանի առանձին վարչական պալատի գործունեությունը նպաստում է վարչական արդարադատության արդյունավետության բարձրացմանը, հնարավորություն ընձեռնելով այս ոլորտում լիարժեքորեն իրացնել սահմանադրությամբ ամրագրված վճռաբեկ դատարանի բուն առաքելությունը, ապահովելու օրենքների և այլ նորմատիվ իրավական ակտերի միատեսակ իրարությունը, ինչպես նաև վերացնելու մարդու իրավունքների և ազատությունների հիմնարար խախտումները, պատրաստ եմ իմ ներդրումն ունենալ այս կարևորագույն առաքելության իրականացման հարցում, որպես դատավոր պաշտոնավորելով վճռաբեկ դատարանի վարչական պալատում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն զեկուցողին հարցեր ուղղելու համար։ Ներդրում եմ։